Անցնենք քարոզարշավի հաջորդ էտապների։ Էլի դեպք չենք ասի սահմռկեցուցիչ, հա, բայց տենց ոչ միանշանակ ընդունելի դեպք տեղի ունեցավ, երբ որ օրինակ քարոզարշավի էր գնացել ու պանիխիդա էին ուզում տեղափոխեին, չհասկացա։ Հա, էլի չհասկացա։ Փաշինյանը եկավ այդ գյուղ, իրանք որոշեցին, որ ասեց դե մոտեցավ, ասում է դե հոգեհանգիստ է, բայց ասել եմ տեղափոխենք, մի հատ դիտենք վիդեոն, նոր քննարկենք։ Իմացան գյուղում հոգեհանգիստ կա, հա։ Դե խնդրել էի, խնդիր չկար, տեղափոխել ենք մի քիչ։ Չէ, բայց դե որ հոգեհանգիստ կա, տենց կշփվենք, տենց ելույթ չենք ունենա բարձրախոսով, էլի։ Տենց Երեխեքին նվեր կտանք։ Լավության կարգով բանը, այն երգը չեն միացնել, չեն պարի, տերենքի չեն պարի, հա, էսա։ Չէ, բայց նայ, որ օրինակ ասում է տեղափոխել ենք, տեղափոխել ենք։ Ուզում եմ հասկանամ հոգեհանգստի ժամը, օրը, ընդհանրապես գյուղից են տեղափոխել, ինչ է եղել։ Ես ձեզ ասեմ, շատ մեծ լավություն են արել այս պահին, որ զուտ քարոզարշավի համար ինձ թվում է մոտեցել են հոգեհանգստի օրը, ժամը, տեղն են вообще տեղափոխել, լավա մարմինը չեն, հանգուցյալի մարմինը, իհարկե ամենայն հարգանքով էլի այդ մեռելատան նկատմամբ, բայց եթե քարոզարշավի համար այդ մեռելատանը համաձայնել են, ինչ որ հարգանքից երևի բանից ելնել, դե գյուղ տեղ է, երևի ասել համայնքի ղեկավարն է խնդրել է տեղափոխենք, իմիջիայլոց կարող եք ոչ թե հոգեհանգստի ժամը, տեղը բան անել, փոխել, այլ ընդհանրապես, եթե բանը հասել է դրան, եթե ՔՊ-ի քարոզարշավն, ասեմ հունիսի 7-ին է ընտրությունները, ընդհանրապես դիակը կարող եք տեղափոխել սառցախցիկ եւ թաղել հունիսի 7-ից հետո, չէ՞ որ ընտրությունները եւ ամեն օր քարոզարշավ է իրականանում։ Քարոզարշավ լուսաբանած լրագրող ես։ Դուք որ քարոզարշավի ժամանակ, որ իշխանության ժամանակ ես տեսել հոգեհանգիստը հետաձգել։ Լավ, տնբլտած չի, հարսանիք չի, ինչ որտեղ հասկանաս։ Հոգեհանգիստը կարելի է հետաձգել։ Այդ համայնքապետը ինչ երեսով է մտել այդ մարդկանց տուն, ասել է բան արեք, հոգեհանգիստը հետաձգեք, ենթադրաբար թաղումն էլ հետը, որովհետև Փաշինյանն է գալիս։ Փաշինյանը լավություն է անում, ասում է դե լավ, ելույթ չեմ ունենա։ Ու հետաքրքիր է, եթե չհետաձգեին, ասենք հոգեհանգիստը, ինչ ձև էին պատժելու մեռելատան բանին, ասենք մեռելի հարազատներին, ոնց էին Խաչատուրյանը գալու էր սելֆիներ աներ։ Էդի պատժել է։ Չէ, ասենք կարող է արգելեն են ընդհանրապես քարոզարշավ, ՀՊ-ի քարոզարշավի ընթացքում տվյալ այդ օրը, այդ ժամին Չմեռնել։ Պետք է մարդ չմեռնի ընդհանրապես, խստիվ արգելվում է։